Ժամանակն է, որ մի քիչ բամբասվենք ինձանից։ 4 տարի փորձում էի ապրել օֆիսային կյանքով, բայց բան չստացվեց ու հիմա փոխում եմ ամեն ինչ։ Վերջին մի քանի ռիլերը թեստ էին։ Ուզում էի հասկանայի, արդյոք կարող եմ ապրել այն կյանքով, որը որ ուզում եմ։ Ու գիտեք ինչ պարզվեց, որ մինչև չփորձես, չես իմանա։ Բարև, ես Հայկն եմ, 31 տարեկան։ Ապրում եմ Արմավիրի մարզ, քաղաք Մեծամորում։ Մի քիչ այլ սպասումներ ունեմ կյանքից։ Փորձում եմ ապրել բնության հետ ներդաշնակ ու նաև լինել օրինակ աղջկաս համար։ Սովորել եմ Ֆրանսիական համալսարանում ու հենց այնտեղ էլ կատարել եմ արշավական առաջին մեծ քայլերս։ Հավաքեցինք մի օր արշավախումբ ու սկսեցինք թափառել ամբողջ Հայաստանով մեկ։ Հետո դարձա կամավոր անտառապահ ու խորացա ավելի շատ bushcraft-ի մեջ։ Հենց այդ ժամանակ էլ հասկացա, որ վարի բնության պայմաններում ինձ իսկապես տանն եմ զգում։ Այստեղից ամեն ինչ նոր թափ ստացավ։ Տասնյակ արշավներ, վերելքներ, նոր բացահայտումներ ու լիքը հիշողություններ տեղացիների և տուրիստների հետ։ Ավելի ուշ սկսեցինք զբաղվել բնապահպանական ծրագրերով և եղբորս հետ միասին 13 օրում անցանք Սևանա լճի բոլոր հասանելի ափերով։ Մոտավորապես 256 կիլոմետրը անցանք 13 օրում առանց մեքենայի, վրանով, արշավական ոճի մեջ։ Հետո եկավ պատերազմը ու փոխեց բոլորիս կյանքը։ Փոխեցի մասնագիտությունս ու խորացա SEO-ի աշխարհի մեջ ու վերջին տարիները անցկացրեցի գրասենյակային աշխատավայրում ու ամբողջ օֆիսային կյանքի ընթացքում մի միտք կար, որ ինձ հանգիստ չէր տալիս։ Եթե ուզում ես կյանքդ փոխես, ուրեմն պետք է պատրաստ լինես մեծ փոփոխությունների։ Հիմա տարիներ անց ես դուրս եմ եկել բոլոր օֆիսային աշխատանքներից ու վերադառնում եմ բնություն։ Մի քանի օրից լինելու է hiking-ի պաշտոնական վերադարձ։ Ես վերադառնում եմ բնություն ու այս անգամ քեզ էլ եմ տանում ինձ հետ։ Եթե սիրում ես լեռներ, անտառներ ու թույն արկածներ, ժամանակն է, որ միանաս մեզ։ Սա hiking-ն է և մենք վերադարձել ենք։ Всё։